Մշակում ենք բառեր էսպերանտոյից Տաթևի հետ։ Տաթև, պատրաստ ես։ Այո։ Գնացինք։ Ինչ է նշանակում hundo։ Շուն։ Ապրես։ Գերմաներենից գիտեմ։ Այո։ Չէ, դե անգլերենում էլ կա, չէ, hound։ Hound of Baskervilles, կարծեմ, ասում է, պատմվածք կա։ Pano։ Պեն։ Հաց։ Ապրես, ինչից մշակեցին։ Pain au chocolat։ Pain au chocolat, և կա պանինի, էլի։ Դի բանից գիտեմ, երգից գիտեմ։ Տենում եք, երգերը ոնց են։ Ոնց են, այո։ Այո։ Suno։ Suno։ Sun։ Կապունի անգլերեն։ Լուսին։ Ինչ-որ երկրային մարմին է։ Բայց ինչի լուսին։ Բայց ճիշտ է։ Suno։ The Suno is shining. Sun, yes, արև։ Okay. Այ luno։ Luno լուսին։ Ապրես։ Oculo։ Աչք։ Libro։ Շերք։ Չէ։ Անգլերեն այդ արմատով ինչ բառ կա հայտնի։ Ստեղ ենք արդեն հաղորդման են։ Սա գրադարան է, տղա ջան, գիրք ուզում ես։ Library։ Հա, ասացի։ Հետևաբար, չէ, libro-ն ինչ կնշանակի։ Library, գիրք։ Գիրք, ապրես։ Օ, մի հատ բարդ բառ մտցնեմ։ Malsanuleo։ Malsanuleo, san։ Sana, sana-ն ածական է։ Քեզ կարա օգնի, այո, քեզ կարա օգնի սանէպիդկայան, sanitary, հա, այդ արմատները։ Մաքուր։ Ոչ թե մաքուր, այլ հիգիենիկ։ Քիչ ավելի, երբ որ մաքուր ես, հիգիենիկ ես, հետևաբար նաև գրավիչ։ Ինչ ենք մաղթում իրար։ Բարի գիշեր։ Իհարկե, բայց երբ ենք ինչ մաղթում։ Կենացների ժամանակ, ծնունդների։ Առողջություն։ Ահա, malsana։ Հայերեն բառերը մոռացա, հեսա կասեմ, հիվանդ, հիվանդություն, հիվանդ, malsanuleo։ Malsanuleo հիվանդանոց։ Ապրես։ Շատ լավ է։ Մոզկ։ Ապրես։ Քանիսը գուշակեց, դե գրեք։ Ահա, քանիսը Տաթևը գուշակեց։ Գրեք կոմենտներում ու ասեք, կուզեք շարունակենք այս ֆորմատը, թե չէ։